Մանկությունը սկսվում է ընտանիքից։ Այստեղ են ձևավորվում մեր աշխարհընկալումը, դաստիարակությունը, բնավորությունը։ Ամենից ապահով այս անկյունում է, որ ապաստանում ենք դժվարության պահերին։ Իսկ ինչ եթե հենց այստեղ են ծնվում նաև մարդկային վախերն ու խնդիրները, որ արդեն հասուն տարիքում իրենց զգալ են տալիս։ Բոլոր բռնության տեսակները դրանք կոնֆլիկտի արդյունք են եւ կարող են որևէ ձեւ լուծվել։ Ընտանեկան բռնությունը դա զսպանակի նման է, ինքը կրկնվող է, բնույթով տարբեր է։ Ինչու է առաջանում դա բռնությունը ընտանեկում ընդհանրապես, ըստ ինձ դա հասարակական հարաբերությունների արդյունք է, մարդը չի կարողանում հասարակության մեջ դրսևորել իր եսը, չի կարողանում իր խնդիրները լուծել, հատկապես տղամարդիկ, որ չեն կարողանում ընտանիք պահել, եւ այդ չբարավարարված այդ նեգատիվ ամբողջ ռեակցիան, երբ որ գալիս են դու, ամենաթույլին են սկսում փնտրել, պատճառ փնտրել, իրանից հեռացնել այդ պատճառները եւ ամենաթույլը դառնում է զոհ բռնության։ Յուրաքանչյուր ամուսնալուծվող ընտանիքում, որտեղ կան անչափահաս երեխաներ, այնտեղ կա անպայման բռնություն, գոնե հոգեբանական, որովհետև հայ հասարակության մեջ հիմնականում երեխայի նկատմամբ սեփականատիրական իրավունքներ ունեն ծնողները։ Հայկական իրականության մեջ եզակի դեպքը լինում, երբ որ ծնողները երբ որ բաժանվում են, մտածեն երեխայի մասին, ոչ թե իրենց ոտնահարված եսի հաստատման, ոչ թե ինքնահաստատման, ոչ թե վրեժանել միմյանցից, այլ երեխան դառնում է գործիք այդ ընտանիքներում։ Ուղղակի թե անուղղակի, եթե ոչ թիրախ, ապա նույնիսկ բռնության ականատեսը լինելը իր բացասական ազդեցությունն է թողնում ինչպես երեխայի աշխարհընկալման, այնպես էլ նրա սոցիալականացման, որպես անհատի զարգացման վրա, փաստում են հոգեբանները։ Փոխադարձ վիրավորանքներ ու մեղադրանքներ, նվաստացումներ, ծեծ ու ջարդ։ Հոգեբանների խոսքով այսպիսի ապրումները պատճառ են հանդիսանում երեխայի հետագա կյանքում ընկճվածության, սեփական ուժերի վրա անվստահության, անորոշության կամ վախի, ագրեսիվ վարքագծի, օրինազանցության կամ նույնիսկ հանցագործությունների։ Առանձնացնում են 3 տիպեր։ 1. Ինքը նույնը կրկնում է նույն վարքագիծը, այսինքն ինքն էլ է սադիստական գծերը դրսևորում եւ գտնում է, որ ուժի միջոցով պետք է հաղթահարի ամեն ինչը։ Երկրորդ տարբերակում այդ մարդիկ հաճույք են ստանում այդ բռնությունից եւ ասացված է կասկա, եթե ծեծում է, ուրեմն սիրում է, հա, եւ այս մոդելը շատ ընդունված է հայկական իրականության մեջ, հատկապես կանայք են դրա կրողը դառնում եւ դրանք հաճույքով են ենթարկվում այդ բռնությանը, եւ երրորդ կատեգորիան, որ ընդհանրապես բռնությունը շղթում են եւ նրանք ամեն ձեւով խուսափում են այդ բռնությունը, երբեք իրենց երեխաներին են չճարպատի նկատմամբ եւ այլն չեն կիրառի տալ։ Թվականի դեկտեմբերի 13-ին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովն ընդունեց ընտանիքում բռնության կանխարգելման, ընտանիքում բռնության ենթարկված անձանց պաշտպանության եւ ընտանիքում համերաշխության վերականգնման մասին օրենքի նախագիծը։ Դրա ընդունումից հետո 2018 թվականի առաջին 5 ամիսների վիճակագրության համաձայն ընտանեկան բռնության 289 դեպք է արձանագրվել, որից 35-ով հարուցվել է քրեական գործ։ Բռնության 174 դեպքերն ամուսնու կողմից կնոջ նկատմամբ են եղել, 9 դեպքերը կնոջ կողմից ամուսնու նկատմամբ, 26 դեպքը ծնողի կողմից զավակի եւ 31-ը զավակի կողմից ծնողի նկատմամբ։ Իր զեկույցում նշել է Հայաստանի Հանրապետության ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության 3-րդ վարչության պետ Նելի Դուրյանը։ Երբ բռնությունն արձանագրվում է ոստիկանության թեստավորման միջոցով, գնահատվում է իրավիճակը, կազմակերպվում է ուժածանձի կամ անձանց պաշտպանությունը սոցիալական աջակցության գաղտնի կենտրոններում, որտեղ նրանց հետ աշխատում է բազմամասնագիտական խումբը եւ սկսվում է դատական գործընթաց։ Փորձը ցույց է տալիս, որ առավել հաճախ ամոթից, սպառնալիքների վախից, ավանդական բարքերից կամ այլ հանգամանքներից դրդված բռնության ենթարկված անձի հրաժարվում են բարձրաձայնել կատարվածի մասին եւ կարճում են գործընթացը։ Եթե քաղաքաբնակները գոնե բարձրաձայնում են խնդրի մասին, ապա գյուղական բնակավայրերում բռնությունը որպես կանոն մնում է 4 պատերի ներսում։ Ասենք ամուսինների կողմից սեռական անձեռնմխելիության խախտման դեպքեր կան, երբ հուշում ես, որ դիմես օրենքին, ասում է, չէ, հիմնականում ավանդապաշտ ընտանիքներում կանայք այդպես էլ հեռանում են այդպիսի ճնշումների ազդեցության տակ մնալով։ Հերմինե Յավրյան, Մհերթադևոսյան, Արայն Ավաքյան, մոլորակ։